Մենք այսօր շատ լավ բաների մասին ենք խոսում եւ հիմա կուզենայի դուք ներկայացնեիք նախ GN ընկերությունը, որից հետո կխոսենք այն գինու տեսակների մասին, որոնք առկա են։ Շնորհակալություն։ Նախ բարև բոլորին, շատ ուրախ ենք, որ միացել եք մեզ, ուրախ ենք, որ գինու օրեր անցեցնում ես հետ, չնայած էկրանի մյուս կողմում։ Մենք ներկայացնում ենք GN Winery-ին, դե խոսենք մի փոքր գործանի մասին։ Ասեմ, որ GN Winery-ը հիմնադրվել է 2018 թվականին։ Առաջին փոքր ծավալները քիչ են եղել, բայց հենց այդ տարում ստեղծվեց վանակատու գինիների շարքը, որը հիմք դրեց Արեգ Խոջոյանը։ Մի քանի տակառներ դրվեց նաև որպես ռեզերվային գինիներ։ Սրանք իրենց բնույթով շատ թեթև, հաճելի խմբող ամենօրյա գինիներ են, ոչ տակառային գնացման։ 2019 թվականի ճիշտ է, ծավալները մի փոքր մեծացավ, բայց բացի գինու վանակատու գինիների շարքից ստեղծվեց ևս մի նոր գինու շարք, ինչպիսիք են ոսկե հատը, կախետը, հաղթանակը եւ կանգունը, որը խմորվել է տակառի մեջ եւ որը շատ շուտով հասանելի կլինի շուկայում։ Վանակատու կարմիրը պիտակը ճանաչեն, որովհետեւ լույսի պատճառով, ահա, մի փոքր էլ եթե կարողանաս հրաշալի կլինի։ Հրաշալի, շատ գեղեցիկ է։ Facebook-ում եւ Instagram-ում ունենք պաշտոնական էջեր։ Իհարկե ունենք պաշտոնական էջ անպայման եւ Instagram-ում Facebook-ում։ Ահա։ Դե հիմա անդրադառնանք նաեւ տեսականուն։ Վանակատու կարմիրը պատրաստվել է արտադրվել Աղավնաձորի արևմտից։ Այգիները գտնվում են 1250 մետր ծովի մակարդակից բարձր։ Մեր քաղաքը կատարվել է հոկտեմբեր ամսին։ Շատ թեթև, հաճելի խմբող գինի է, հարուստ մրգային երանգներով, ինչպիսիք են բալը, սև բաղարջը, սալորը, ունի կարմիր հատապտղային երանգներ, էվկալիպտային երանգներ։ Մենք մեր փորձով խորհուրդ ենք տալիս այն համադրել քառան խաշնամայի հետ, հանի հետ, կորմայի հետ, իրապես սա միայն մեր խորհուրդն է, դուք կարող եք անել ձեր համադրությունները եւ իսկ սեպտեմբերի 4-ին եւ 5-ին Սարյան փողոցում կանանալիք Երևանի գինու օրերին։ Գրեգոր, ինչու եք որոշել այս տարի մասնակցել, որտեղ դուք առաջին տարին է այս անգամ լինելու, որ ձեր ընկերությունը մասնակցելու է, ինչու որոշեցիք մասնակցել Երևանի գինու օրերին։ Քանի որ Երևանի գինու օրերը շատ լավ առիթ են ներկայացնել գինիները, ներկայացնել ընկերությունը, հաջորդ այցելուներին ցույց տալ մեր գինիները եւ տալ դրական էմոցիաներ, այդ պատճառով որոշեցինք գտնվել Երևանի գինու օրերին, հիմա օնլայն սեպտեմբերի 4-ին եւ 5-ին դարձավ։ Հրաշալի։ Աննա ջան, նախորդ տարիներին դուք որպես այցելու, որպես մասնակից ներկա եղել եք Սարյան փողոցում էիք այդ օրերին։ Այո, իհարկե, անպայման։ Եվ չէ, ես այո, իհարկե, անպայմանով, բանը, ես չեմ համաձայնում, ես ուզում եմ պատմել, ես եկա, չգիտեմ, երաժշտությունը, գինին, մարդիկ, ուտեստները, տրամադրությունը, ես ամեն ինչի մասին ուզում կիսվեք ինձ հետ։ Իվիա, տրամադրությունը հիանալի էր, նախ որ կար երաժշտություն, արդեն հեռվից կանչում էր, ասում էր, արի, արի այստեղ։ Ահա, ահա։ Սենց մի ճանապարհ, փորձում ես այստեղից, այնտեղից տարբեր գինիներ փորձում ես համադրել այս կամ այն ուտեստի հետ եւ փորձում ես նաեւ գտնել քո համադրությունները հետո։ Այդ պատճառով մենք նաեւ խորհուրդ ենք տալիս մեր գինիները համադրել նաեւ ձեր մտածածով եւ գալ կիսվել ձեր տպավորություններով, ձեր համադրություններով, ձեր պատմություններով։ Այ հիմա առաջին բանը, որ ձեր մտքով անցավ, ձեր որ գինու հետ, մի բան, հա, մի գինու հետ, ինչ որ մի ուտեստ, որ դուք խորուրդ կտակ, որպես մասնագետ։ Ինչպես արդեն շեշտեցի, կարմիր գինու հետ մենք խորուրդ ենք տալիս, համադրել այն տհալի հետ, օլմայի հետ, ահա, սպիտակին կանդրադառնամ եւ համադրության մասին ասեմ։
շատ լավ, Աննան մտածում է, դեռ թող մտածի, հետև կանայք էլ մի փոքր բան են, չէ, հետաքրքիր անակնկալներով լցված են նրանց գլուխը, այնպեսի մի բան կասեմ, որ կյանքում ոչ ոքի մտքով չէր անցնի, ահա, մինչ ահա, շատ լավ, Կարեն ջան, կխնդրեի շարունակեք ներկայացնել գինիները. Հիշեցնեմ, որ Վանակատու կարմիրը և ոսկի հատը արժանացան ազատի մեդալի, չատկային մասնակաբաշխությանը. Շատ լավ. Ասնեմ սպիտակին, Վանակատու սպիտակը արտադրվել է Արարատյան դաշտավայրի Կանգուն խաղողի տեսակից, որի այգիները գտնվում են 8 խաղողություն մետր ծովի մակարդակից բարձր, ունի 12.5% թմբություն, կրկին շատ թեթև, հաճելի խմբող ունի է ամենօրյա, ունի հարուստ ցիտրուսային երանգներ, կանաչ մրգեր, օրինակ կանաչ խմձով, տանց, զգալի են նաև էկզոտիկ մրգերի բույրերը. Մենք խորհուրդ ենք տալիս այն համադրել վայրի ձկան խորովածի հետ, օրինակ լոխ, պիտակ մսերի հետ, ավինիս, և իրակի պանիտների հետ, մասնավորապես լորի պանիտներ հետ, ասենք ուզնեն։ Այո, Ռոզը ներկասնեմ ես… Ռոզը, այո, եթե կարելի է, եթե նկատեցիք մինչ այս պահը, ես վայելում էի Ռոզը, ապսոս այն GM ընկերությունից չէ, բայց կրկին հայկական արտադրության էր և ես անցա Կարմիրին, բայց մեծ հետաքրքրությամբ կլսեմ ձեր Ռոզեի մասին պատմությունը։ Ռոզեն արտադրվել է 60% Արենի և 40% Կախեթի բլենդից, միախառումից, ունի ելակի ազնվամորում տարբեր հատապտղային համեր ու բուրգեր, խորհուրդ ենք տալիս համադրել մրգերի բանջարեղենային ուտեստների հետ, բայց ամենաիդեալական համադրությունը ևս նշիշտ Վանակատու Ռոզեն է։ Անդրադառնամ բրենդին, ինչու Վանակատու։ Այո, եթե կարելի է։ Քանի որ Վանակատու գինիների շարքը բացառապես պատրաստվում է հայկական խաղողի սորտերից, և որոշել ենք և փորձել ենք շեշտել դրա հայկականությունը, այդ իսկ պատճառով ընտրել ենք հայկական սիմվոլ, հայկական խորհրդանիշ Վանակատուն, և այսպիսով Վանակատուն դարձել է մեր գինիների շարքի անունը, այդ է պատճառը։ Ի դեպ, հիմա կարելի ասել, ասնեմ մեր անակնկալին, ունենք համադրություն, և համադրում ենք Վանակատու կարմիրը ջայլամիի մսի հետ, իսկ սպիտակը կծուտ հեվիկների հետ, և այսօր գտնում ենք մենք կոնթհաուսում, Բարև Էլվին է ջան, ողջույն, ինչ հաճելի, անսպասելի, անսպասելի բան եք կազմակերպել, ես եմ պակասում այդ տեղ միայն, և ինչ կա Սեհանին, խնդրում եմ ներկայացրեք։ Ուրեմ մենք եսօր փորձելու ենք կծուտ հեվիկները սպիտակ գինով, ահա, և ջայլամի սթեյքը փորձելու ենք կարմիր գինով, հրաշալի, և մեծ սիրով մենք հետո նաև իրար հետ կփորձենք այս համադրությունը, փոքրացի թե կտեսենք, ահա, մենք ունենք մի հետաքրքիր մրցույթ, որ ուզում ենք հետարարել, մինչև մայիսի 31-ը, բոլորը, անում են նկարներ, Վանակատու գինիներով, կամ մի շշով, կամ մի քանի շշով, կարա լինի ֆոտո, կարա լինի վրցնով նկարած, կարևորը լինի հետաքրքիր, կրեատիվ, կարա լինի նաև աբստրակտ նկար, դնում են իրենց Facebook-յան էջում, դեր ենանում GN Winery էջը, մենք տարածում ենք այդ նկարը, ինչև ամսի 31-ը, մայիսի 31-ը, և հունիսի 15-ին ամենաշատ լայքեր և ռեակցիաներ հավաքած առաջին հինգ մասնակիցները ստանում են մեկական շիշ Վանակատու գինիներից և անակնկալնվել Տոնթհաուսից, Ինվինո բար գինու մասնակիցացած խանութից և Դիլիջանի Պապանինո սթեյքհաուսից։ Հրաշալի, հրաշալի։ Ես այսօր եթերը վերջացնում եմ և անպայման անցնեմ մասնակցելու ձեր մրցույթին, որովհետև անակնկալները շատ խոստումնալից են, և եթե կարելի է մեկ հարց, որոշվել է, գիտեմ, որ Վանակատուների գինիների դեպքում պետք է կիրառվի պտուտակային գլխարկ, այ ես գինի շատ եմ սիրում, բայց դրա մասին կուզենայի ավելի մանրամասն իմանալ, չգիտեմ։ Իրականում, ինչպես արդեն մեր գործենք է տարերը նշեց,
Այո, ուղղակի մենք մի փոքր տեխնիկական խնդիրներ ենք ունենում, երբեմն շատ հազվադեպ է, բայց կարծես ես բաց թողեցի, դա եթե կարելի է մեկ անգամ էլ ասեք։ Շատ լավ, մենք ունենք երկու, երեք շարք գինիների, որից առաջինը վանակապում է, և վանակապ գինիները նպատակ ունեն ամեն օր սպառվել, և շատ շուտ, ամեն օր միջ, որ թեթև մտքային առանց տակարային հնացմանը, դրա համար որոշվեց, որ պատին պտուտակային գնացքով, հասկացա, մի քիչ ասում ենք, հեշտ են ող գինին պետք է հեշտ էլ բացվի, դրա համար պտուտակային գնացքով կպատի, հասկացա, իսկ մյուս շարքի գինները արդեն ունեն դասական կրծաններով, ավելի հնացման պոտենցիալ. Հրաշալի, շնորհակալություն շատ, բայց ես լիահույս եմ, որ այսօր ավարտվելու է և դուք ուղարկելու եք մեր թիմին այն գինին, որը այս պահին չուղարկեցիք, այնպես որ ես նկատել եմ, հիշում եմ և պահանջում եմ, շնորհակալ եմ շատ, ձեզ լավ ժամանց եմ մաղթում, բարի ժամանց, սեպտեմբերի 4-ին և 5-ին կհանդիպենք, սեպտեմբերի 4-ին և 5-ին կհանդիպենք և իհարկե կգրկենք, միմյանց և կվայելենք մեկ գավաթ գինին։ Շնորհակալ եմ։